Բաքվին խորուրդ չեմ տալիս խաղալ։ Ռուսաստանի Դաշնությունը կարող է Ադրբեջանի գոյության կարգավիճակի հարցը դնել Տարասով։ Նյուսկետեմը գրում է. Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ժամանակ Ալիևի հաղթանակը կարող էր չլինել, քանի որ Ռուսաստանը կարող էր Գյումրիում ռազմական ստորաբաժանումները Ղարաբաղի օրինական եւ աշխարհագրական սահմաններին տեղակայել եւ հայտարարել ռազմական գործողությունները դադարեցնելու անհրաժեշտության մասին, որպեսզի կանխի ուժային սցենարը եւ կողմերին մղի խաղաղ բանակցությունների։ Նման ձևակերպումը միջազգային իրավունքում կա։ Այս մասին Զեմի թղթակցի հետ զրույցում ասաց ռուս քաղաքագետ մերձավոր Արևելքի եւ Կովկասի երկրների հիմնախնդիրների փորձագետ Ստանիսլավ Տարասովը։ Մոսկվան Բաքվին նվիրեց մի քանի կարևոր նյուանսներ, որոնք հանգեցրին հաղթանակի Ղարաբաղյան երկրորդ պատերազմում։ Ռուսաստանը կարող էր ամբողջությամբ մերժել Անկարայի միջնորդությունը, բայց այնուամենայնիվ Ռուսաստանը գնաց դրան։ Այստեղից հայտնվեց խաղապահների գործոնը 5 տարով։ Իսկ հիմա, երբ Բաքուն ակնարկում է, որ նրանք ժամանակավոր են այնտեղ, մենք կհիշեցնենք Գյուլիստանի պայմանագիրը, Թուրքմենչայի պայմանագիրը։ Մենք կհիշեցնենք, թե սրանք ում հողերն են։ Բաքվին խորհուրդ չեմ տալիս նման խաղեր խաղալ։ Նրանք պետք է երախտապարտ լինեն իրենց ստացածի համար և շատ զգույշ վերաբերվեն ռուս խաղապահների հարցին։ Ադրբեջանցիները պետք է պայմանավորվեն և հայերին չնայեն որպես լուսնից եկած այլմոլորակայինների։ Նրանք տարածաշրջանի բնիկ ժողովուրդներ են, նրանք հնագույն պատմություն ունեն։ Պետք է լուծել անկլավների հարցը, պետք է որոշել, թե ինչպես վարվել Ղարաբաղի հայերի հետ։ Եթե նրանք Ադրբեջանի քաղաքացիներ են, ապա փոխեք ձեր վերաբերմունքը, եթե նրանք Ադրբեջանի քաղաքացիներ չեն, ապա տրամադրեք համապատասխան կարգավիճակ։ Նրանք փորձում են կոնտրքայլերով մոլորեցնել բոլորին, մոլորեցնել Արևմուտքին, մոլորեցնել Մոսկվային։ Ուկրաինան արդեն մոլորված է, պետք է Անդրկովկասում իրավիճակը հասցնել Եռման կետի, որպեսզի Մոսկվան արթնանա և նույնպես հայտարարի իր իրավունքների մասին։ Ղարաբաղը 1813 թվականին ռուսական կայսրության մաս է կազմել, ուզես թե չուզես դա փաստ է։ Այն ժամանակ Ադրբեջանը չկար, դրանք խանություններ են, որոնք մտնում են պարսկական կայսրության մեջ։ Կարող ենք հենց Ադրբեջանի գոյության կարգավիճակը հարցը դնել Իրանի հետ բանակցություններում, որը բազմիցս բարձրացրել է Թուրքմենչայի պայմանագրի չեղարկման հարցը։ Պետք չէ խաղալ այս խաղերը, պետք է ավելի պարզ լինել, ավելի լոյալ, ավելի խելացի, նշեց նա։ Հիստերիա Ադրբեջանում և Թուրքիայում. Քուրդկին զինյալների մասին ֆիլմ է ցուցադրվել Գերմանիայում, Slimket.am-ը գրում է։ Գերմանիայի դեսպանատունը Ադրբեջանում ԵՄ պատվիրակության հետ մտադիր է կազմակերպել «Առանց քույրերը» ֆիլմի ցուցադրությունը Landmark Business Center-ում։ Հակաթուրքական թեմայով նկարահանված ֆիլմը պատմում է Ռոժդա անունով մի քուրդ աղջկա մասին, ով վերապատրաստվում է Սիրիայի քրդական զինվաճուժերի ռազմական ճամբարում։ Ինչպես հայտնի է, Թուրքիան այսօր իրեն ռազմական գործողություններ է իրականացնում Սիրիայի քրդական ուժերի դեմ, որոնց համարում է ահաբեկիչներ։ Ավելի վաղ նախատեսվում էր այս ֆիլմը ցուցադրել Բաքվի կինոթատրոններում, սակայն կինոթատրոնները հրաժարվել են ցուցադրել հակաթուրքական ֆիլմը։ Դրանից հետո Բաքվում Գերմանիայի դեսպանատունը հայտարարեց, որ ֆիլմը կցուցադրվի Landmark Business Center-ում։ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի падգամավորը Ալիևին Ուկրաինայից հետո գործ կունենանք Ադրբեջանի հետ։ Bestimes.ru-ն գրում է։ ՌԴ Պետդումայի падգամավոր Ալեքսանդր Շերինը պատասխանել է Ադրբեջանին եւ անձամբ Իլհամ Ալիևի կողմից հակառուսական քաղաքականություն վարելու քայլերին։ Մեկնաբանելով Ադրբեջանի կողմից Արցախում հրադադարի ռեժիմի խախտումը, Բաքվին մեղադրել է Ուկրաինայի իրադարձություններին Ռուսաստանի ներգրավվածությունից օգտվելու փորձի մեջ։ Շատերը սպասում էին, երբ Ռուսաստանը զբաղված կլինի խորն ու ծանր խնդիրներ լուծելով, որպեսզի իրենց իրական դեմքը ցույց տային։ Նրանք ուզում են ինչ-որ կերպ իրենց ցույց տան համաշխարհային մեծ երկրների հետ նույն բեմահարթակին, փորձելով այդպես շանտաժի ենթարկել Ռուսաստանին, բայց սխալվում են։ Ռուսաստանը ունի բոլոր այն ռազմական հնարավորությունները, որպեսզի բոլոր նման կերպ մտածող երկրներին համապատասխան պատասխան տա։ Հայաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է եւ ՀԱՊԿ անդամ, որտեղ նաեւ Ռուսաստանն է։ Ադրբեջանը չցանկացավ այդ ամենը, ընդհակառակը նա երկկողմանի համաձայնագիր ունի Թուրքիայի հետ, որը ՆԱՏՕ-ի անդամ է։ Հիշեցնեմ, Թուրքիան այն երկիրն է, որ հարվածել է ռուսական ինքնաթիռ։ Թուրքիան այն երկիրն է, որտեղ սպանվեց ռուս դեսպանը, եւ դրա համար ես ասում եմ, Թուրքիան երբեք չի եղել Ռուսաստանին բարեկամ երկիր, չկա եւ չի կարող լինել։ Հետեւաբար այն երկրները, ովքեր Թուրքիայի հետ ռազմական դաշինքում են, չեն կարող լինել Ռուսաստանին բարեկամ, ինչպես Ադրբեջանը։ Քաղաքական գործիչը նշել է, որ Ադրբեջանը ցույց տվեց, որ չի ծրագրում հաշվի նստել Ղարաբաղում ռուս խաղապաների ներկայության հետ, իսկ Ռուսաստանը պետք է սկսի մորել Ադրբեջանի նման գործընթացները։ Ռուս քաղաքական գործիչ Ալեքսանդր Շերինը օրեր առաջ նաև հայտարարել էր. Թուրքիան նորից խոսում են դեմ Ռուսաստանի, ժամանակն է վերջ տալ այս ամենին, ժամանակն է հիշեցնել Թուրքիային, թե ինչպես բոլշևիկները հայերի պատմական հողերը նվիրեցին իրենց։ Սուրբ Արադլերը գտնվում է դեռ իրենց տարածքում, այս ամենի մասին մենք միշտ լրել ենք, և եթե Թուրքիան խոսում է հակառակ մեր շահերին, ուրեմն ժամանակն է, որ այս ամենի մասին Ռուսաստանը սկսի խոսել։ Եվ ես որպես ռուսաստանի քաղաքացի երբեք չեմ գնի Թուրքիայում հանգստյան մեկնելու տոմսեր։ Ես նույնիսկ չեմ հասկանում, թե ինչու ենք մենք մարում նրանց անտարային հրդեհները։ Էրդողանի լեզվից ոչ ոք չէր քաշել Հայաստանին վերադարձնել Նախիջևանը, Կարսը, Արարատ լեռան շրջանը,
Թուրքիայի նախագահ Էրդողանը, ով այցելել է հայկական օկուպացված Ջրական և Կովսական, մասնակցել է օդանավակայանի բացմանը, հայտարարել է, որ Բաքուն պետք է փոխհատուցում պահանջի Երևանից ագրեսիայի համար։ Դա ասել է, որ ԵՀԿ-ն և ԵՄ-ն ուղևորություններ չեն կազմակերպում դեպի ազատագրված տարածքներ։ Պատճառը պարզ է, նրանք չեն ցանկանում տեսնել իրենց անգործության հետևանքները, տեսնել արևմուտքի արածի արդյունքները։ Այս հարցը պետք է բարձրացնել Հագայի դատարանում և փոխհատուցում պահանջել։ Պետք է նրանց պատին դեմ տալ այս հարցում։ Համաշխարհային հանրությունը պետք է տեսնի նրանց դեմքը։ Մենք պետք է աշխարհին ցույց տանք նրանց իրական դեմքը, ըստ անատոլիական գործակալության, ասել է Էրդողանը։ Թուրքիայի նախագահի լեզվից ոչ ոք չէր քաշել փոխհատուցում բառը։ Երևանում, եթե լիներ ազգային իշխանություն, վաղուց Թուրքիայի առաջ կդներ 1920-ին ռուսների հետ Հայաստանի տարածքների օկուպացիայի և 1921 թվականին ռուս-թուրքական պայմանագրերի հարցը և կպահանջեր փոխհատուցում։ Առաջին փուլով Նախիջևանի, Կարսի, Արարատ լեռան շրջանի վերադարձը Հայաստան, հաջորդ փուլում Արևմտյան Հայաստանի խնդիրը, միլիոնավոր մարդկանց սպանության և սեփականության անօրինական օտարման դիմաց փոխհատուցման հարցը, կդներ հայ-հունական անգորա քաղաքի բնիկների սպանությունը և խլված սեփականության փոխհատուցման հարցը, կդներ Կիլիկիայի հարցը նույն կտրվածքով, կդներ Ինջիրլիկ ավիաբազայի հարցը և այլն։ Հայաստանի իշխանությունը խորհրդարանում նույնիսկ քննարկումներ չնախաձեռնեց 1921-ի պայմանագրերի հարցով, որոնց իրավական առավելագույն ժամկետի սպառումն էլ հենց Հայաստանի դեմ 2020-ի արշավի պատճառն էր։ Չպահանջեց խաղաղության պայմանագրում Նախիջևանի խնդրի ներառումը և հայկական իրավունքների վերականգնումը հայկական այդ ինքնավարությունների հանդեպ, ինչով կարող էր առնվազն հավասարակշռել Արցախի խնդիրը։ Ավելին, հայկական իրավունքներից և պահանջներից հրաժարվելը, կապիտուլյացիայի և Հայաստանի տարածքների բռնազավթման օրինականացումը համարվում է քաղաքական իրատեսություն և ողջախոհություն։ Երևանի մենմի ստորագրությունից կախված Մոսկվայի, Բաքվի և Անկարայի հույսերն ու վստահության հիմքը հայկական հենց այդ ողջախոհությունն է, իրենց ոչրագործությունները օրինականացնելու և հայկական գործոնն ու պետականությունը վերացնելու ծրագրում։ Մոսկվայում ու Բաքվում քննարկում են ռուսական զորքը հանելու և ակնայ հետախուզական կենտրոնին լիազորությունները փոխանցելու հարցը, լրագիր ԳՏՄ-ը գրում է։ Մոսկվան ու Անկարան Հայաստանին կոչ են անում մինչև տարեվերջ ստորագրել խաղաղության պայմանագիր և սահմանազատում իրականացնել, գիտակցելով, որ իրավիճակը տարածաշրջանում արագորեն փոխվում է։ Միաժամանակ Մոսկվան ու Անկարան Հայաստանին ստիպում են կամավոր հրաժարվել ռուս-թուրքականից բացի այլ սխեմաներից, իսկ Հայաստանից ռուսական բազայի դուրսբերման և միջազգային օրինակար կազմակերպություններում սահմանային խնդիրների լուծման մասին ցանկացած հիշատակում պետք է որակել անթույլատրելի և թշնամական քայլ։ Ռուսաստանում արդեն տարբերակներ են քննարկվում այն դեպքի մասին, որ Հայաստանում ռուսական բազա չլինի, միջազգային ուժեր հայտնվեն և Մոսկվան դուրս մնա խաղից։ Միաժամանակ ռուս փորձագետները հիշեցնում են օկուպացված հայկական ակնայում ռուս-թուրքական մոնիթորինգային կենտրոնը, ակնարկելով, որ դրա ներկայության ոչ մի եվրոպական առաքելություն չի կարողանա աշխատել։ Բաքվում նույնպես ասում են, որ ռուսական զորքերի դուրսբերումից հետո անվտանգության մոնիտորինգի պատասխանատվությունը կարող է ստանձնել Աղդամի ռուս-թուրքական կենտրոնը, որի կազմը կարող են լայնվել կողմերին բարեկամ պետությունների փոքր կոնտինգենտներով։ Երեկ Հայաստան ժամանած ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Դեյվիդ Ֆրայսն ասել է, որ տարածաշրջանում հավասարակշռությունը փոխվում է, հաշվի առնելով Ռուսաստանի հետ կապված իրադարձությունները։ Միգուցե որոշ ուժեր այլևս նախկինի պես արմատական չեն և փոփոխություններ անպայման կլինեն, ասել է նա։ Ըստ էության, ոչ միայն Ռուսաստանի այլև այլ արմատական ուժերի հեռանալու մասին հայտարարություն է սա։ Երևանի կարծես թե ավելի սրտամոտ են ռուս-թուրքական կենտրոնը և ակնայի վերածումը տարածաշրջանի վերահսկիչ կենտրոնի։ ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փավլոնը կարծում է, որ Ռուսաստանի անվտանգության պակտը չի ներառում Հայաստանը և Ռուսաստանը կարող է որոշել, որ այլևս չի ցանկանում խաղաղապահ զորակազմ ունենալ Արցախում։ Միգուցե այս պահին անհրաժեշտ է, որ Հայաստանը նաև ՆԱՏՕ-ի ուղղությամբ, ասում է նա, հավելելով, որ ԱՄՆ-ն չի կարող ավելին անել անվտանգության ոլորտում, քանի դեռ Հայաստանում կա ռուսական ռազմաբազա և Հայաստանը հաբ կանդամ է։ Երևանում ձև են անում, որ չեն լսում այս հայտարարությունները և չեն տեսնում անխուսափելի հեռանկարը, Ռուսաստանը դուրս է բերելու իր զորքը թուրքերին հանձնելով տարածաշրջանը։ Ինքնապահպանման բնազդը կհուշեր գլխավոր քայլը Ռուսաստանի հետ անվտանգության պայմանագրերի չեղարկում, ինքը դրանք չեն կատարվում, միաժամանակ սահմանափակում են անվտանգային հնարավորությունները ռուսական ռազմաբազայի դուրսբերում, ակնայի ռուս-թուրքական հետախուզական կենտրոնի փակում, ինչպես նաև սահմանային խնդիրների լուծումը բացառապես միջազգային կազմակերպությունների շրջանակներում։ Առայժմ Փաշինյանը հայտարարել է, որ քննարկվում է ԵՀԿ-ի առաքելություն տարածաշրջան ուղարկելու հարցը։
Putin-ը ցուցադրել է Ռուսաստանի եզակի սարսափելի զենքը, որն աշխարհում իհատ է։ Դիտեք եւ մտածեք, ինչեւ սպառնալը Ռուսաստանին աշխարհում նմանը չկա եւ չի լինի։ Slink.am-ը գրում է։ ՌԴ-նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է զինվորականներին Սարմատ միջսամաքային բալիստիկ հրթիռի հաջող փորձարկման կապակցությամբ, նշելով, որ այս եզակի զենքը մտածել կտա նրանց, ովքեր փորձում են սպառնալ Ռուսաստանին։ Հարգելի ինքերներ, շնորհավորում եմ ձեզ Սարմատ միջսամաքային բալիստիկ հրթիռի հաջող արձակման կապակցությամբ։ Սա մեզ նշանակալի զիրադարձություն է ռուսական բանակի համար, խոստումնալից պարազինության համակարգերի մշակման գործում, ասել է Պուտինը։ ՌԴ-նախագահի խոսքով նոր համալիրն ունի մարտավարական եւ տեխնիկական ամենաբարձր բնութագրերը եւ ունակի հաղթարելու հակահարթիռային պաշտպանության բոլոր ժամանակակից համակարգերը։ Աշխարհում նմանը չկա եւ դեռ երկար ժամանակ չի լինի, այս իսկապես եզակի զենքը կամրապնդի մեր զինված ուժերի մարտական ներուժը, հուսալիորեն կապահովի Ռուսաստանի անվտանգությունն արտաքին սպառնալիքներից եւ կստիպի մտածել նրանց, ովքեր կատաղի ագրեսիվ հռետորաբանության թեժ պահին փորձում են սպառնալ մեր երկրին, ընդգծել է պետության ղեկավարը։